վարչապետին ներկայացրեցինք Սևան Ստարտափ Սամիթը, ներկայացրեցինք թե ինչ է արվել այս տարիների ընթացքում եւ նաեւ ներկայացրեցինք այն անելիքները, որ ունենք 2018 թվականին եւ ստացանք բավական դրական արձագանք։ Պան վարչապետը պատասխանատվություն հայտնեց աջակցել բոլոր ֆրոնտներում, որտեղ մենք կարող ենք ունենալ իր աջակցության եւ կառավարության աջակցության կարիքը, ինչպես նաեւ պատրաստակամություն հայտնեց 2018 թվականի Սևան Ստարտափ Սամիթին մասնակցելու։ Մենք նաեւ ներկայացրեցինք, որ 2018 թվականից Սևան Ստարտափ Սամիթը նաեւ մի ուղղվածություն է ունենալու Սիսայդ Ստարտափ Սամիթ, այսինքն ծովափնյա ստարտափ հավաք, որը արդեն փետրվարի 11-ին մեկնարկելու է Միացյալ Արաբական Էմիրություններում, այնուհետև Հնդկաստանում, Գոայում է անցկացվելու մարտին, ինչպես նաև Սևան Ստարտափ Սամիթ 2018-ից հետո կազմակերպվելու են Սիսայդ Ստարտափ Սամիթներ Իսպանիայում, այնուհետև նաև Սինգապուրում։ Սա 2018 թվականի անելիքներն են, որոնք ներկայացրեցինք վարչապետին։